Այս պատմության մեջ զգացմունքներն ու կրքերը հասել են եռման վերջնակետին, և այլևս ոչ ոք չի կարողանում թաքցնել իր իրական դեմքը։ Այսօր մենք ականատես կլինենք և կործանարար ատելության, և սիրո, որը ծնվում է ամենաանհնարին պայմաններում։ Սկսենք Իննայից, կնոջից, ով բառացիորեն ատամներով է պահում և պաշտպանում իր ընտանիքը։ Հունանի ձերբակալությունից հետո նրա նյարդերը տեղի են տալիս, և երբ նրանց տուն է գալիս Էռնան, փորձելով պարզաբանումներ մտցնել, տեղի է ունենում անխուսափելին։ Իննան ահավոր հունից դուրս է գալիս։ Նա ուղղակի խայտառակ կերպով դուրս է շպրտում Էռնային իր տանից, հասցնելով ամենածանր ու ստորացուցիչ վիրավորանքները։ Իննան նրան անվանում է ոչնչություն և անինքնասեր արարած, մեղադրելով իրենց գլխին եկած բոլոր փորձանքների մեջ։ Որքան էլ Լեան փորձում է մեղմել իրավիճակն ու պաշտպանել հորաքրոջը, Իննայի ցասումն անկասելի է։ Էռնան արցունքն աչքերին և ոտնահարված արժանապատվությամբ ստիպված հեռանում է։ Սակայն իրադարձությունները կտրուկ շրջադարձ են ստանում։ Քիչ անց Հունանին ապացույցների անբավարարության պատճառով ազատ են արձակում, և նա վերադառնում է տուն։ Իմանալով, թե Իննան ինչ սարսափելի օրն է գցել իր հարազատ քրոջը, Հունանը խիստ զայրանում է։ Նա կոպտորեն արգելում է կնոջն այլևս երբևէ հարաբերություններ պարզել Էռնայի հետ։ Բայց Իննան ընկրկողներից չէ։ Նա անկոտրում մնում է իր կարծիքին, հպարտորեն հայտարարելով, որ ինչ էլ լինի, ինքը մինչև վերջ կանգնելու է իր տան և ընտանիքի պաշտպանության դիրքերում։ Իսկ Հունանի դաժանությունը սահմաններ չունի։ Հաջորդ իսկ օրը նա կրկին գնում է հիվանդանոց, Ավոյի մոտ, որպեսզի վերջապես խեղդամահ անի նրան, սակայն Էռնան հրաշքով ժամանակին մտնում է ներս և կանխում սպանությունը։ Մինչ մեծերը խեղդվում են իրենց արյունոտ հաշվեհարդարների մեջ, երիտասարդների կյանքում ևս փոթորիկ է։ Լեան որոշում է գնալ Լեոյին տեսակցության, և այստեղ տեղի է ունենում ամենաանսպասելին։ Դավիթը, ով նախկինում կտրականապես դեմ էր Լեայի և իր եղբոր հարաբերություններին, հաշվի առնելով Գրիշոյի ու Հունանի սանձարձակ և մարդասպան քայլերը, այս անգամ բացում է դուռն ու չափազանց լավ և ջերմ ընդունում նրան։ Թշնամանքի սառույցը կարծես սկսում է հալվել։ Տանը ջերմ զրույցի ընթացքում Լեան իմանում է, որ Մանանը հիվանդացել է, բարձր ջերմություն ունի և իրեն շատ վատ է զգում։ Լեոն, ում վերքերը դեռ չեն սպիացել, միանգամից բռնկվում է։ Նա մեղադրում է Գրիշոյին այս ամենի համար, ասելով, որ այսքան դժվարություններից հետո Գրիշոն կրկին մոտեցել է իր քրոջը և հեռախոս է նվիրել զուտ իրեն հունից հանելու համար։ Բայց Լեան, ի զարմանս Լեոյի, սկսում է պաշտպանել եղբորը։ Նա վստահեցնում է Լեոյին, որ Գրիշոյի զգացմունքները Մանանի հանդեպ միանգամայն անկեղծ են, և դրանցում ոչ մի կեղծ սադրիչ բան չկա։ Տուն վերադառնալով Լեան անմիջապես Գրիշոյին է փոխանցում Մանանի վատառողջ լինելու լուրը։ Գրիշոն, հավատարիմ իր դերին, հագնում է մեծամտության և ինքնավստահության դիմակը, ցույց տալով, թե իբր իր համար միևնույնն է Մանանի վիճակը։ Նա ձևացնում է անտարբերություն, սակայն իրական զգացմունքները թաքցնելն անհնար է։ Մի քանի րոպե անց, երբ Գրիշոն մնում է մենակ իր մտքերի հետ, դիմակը պատռվում է։ Նա հոգու խորքում հասկանում է, որ խենթի պես ցանկանում է տեսնել Մանանին, իմանալ նրա որպիսությունը, լսել նրա ձայնը, բայց նա կանգնած է փակուղու առաջ։ Մանանն այլևս հեռախոս չունի։ Նա վերադարձրել է նվերը, և Գրիշոն չի կարող զանգել նրան։ Նա հասկանում է, որ պետք է շտապ ինչ-որ բան մտածել աղջկան տեսնելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչ եք կարծում, Գրիշոն ինչ ճանապարհ կգտնի Մանանին տեսնելու համար։ Եվ արդյոք Մանանը կների նրան այս անգամ։ Անպայման գրեք ձեր ենթադրություններն ու կարծիքները մեկնաբանություններ բաժնում։ Մենք անհամբեր սպասում ենք ձեր արձագանքներին։